Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, ինչպես հիշում եք, պետական տուրքի մասին օրենքում փոփոխություն կատարելու նախագիծը պայմանավորված է նրանով, որ ծանրաբեռնված աշխատանքի դեպքում, երբ որ ավտոմեքենաները գտնվում են Գյումրի մաքսատան տարածքում, առաջանում է իրավիճակ, երբ որ դժվարանում է այլ տնտեսվարողների ապրանքների մաքսաձեռծումը, և մենք առաջարկում ենք, որ պետական տուրքի դրույքաչափերը բարձրացնելու եղանակով այնպիսի իրավիճակ ունենանք, որ ծանրաբեռնված աշխատանքի դեպքում մաքսատունը չծանրաբեռնվի և այլ տնտեսվարողներ չունենան ժամանակային և ֆինանսական ռեսուրսների կորուստ։ Այս նախագծով ըստ էության կարելի է ասել, որ միջինում 1600 դրամ պետական տուրքը դառնում է 0 դրամ, ինչի, որովհետև մեկ օրվա ընթացքում այդ նախագծի առաջի ընթերցման տարբերակներ մաքսաձեռնելու դեպքում ընդհանրապես պետական տուրք գանձման ենթակա չի լինի, իսկ առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը երկու լրացում առաջարկեց, որից երկուսն էլ ընդունվեց, առաջինը, որ հաշվարկը լինի 3-րդ օրվանից սկսած, այսինքն 3 օրվա ընթացքում ընդհանրապես պետական տուրք չի գանձվելու, 4-րդ օրվանից ներողություն եմ խնդրում, այսինքն 3 օրվա ընթացքում չի գանձվի որևէ պետական տուրք և հիմիկվա 1600 դրամի փոխարեն տնտեսվարողները առհասարակ պետական տուրք չեն վճարի։ Սրանով ուզում եմ շեշտել, որ նախագիծը ոչ թե ֆիսկալ նպատակա հետապնդում, պետական բյուջեի եկամուտները ավելացնելու, այլ ընդամենը մյուս տնտեսվարողների համար խնդիրներ չառաջացնելու։ Երկրորդ առաջարկը վերաբերում էր օրենքի ուժի մեջ մտնելու ժամկետին, որը ևս ընդունեցինք, 6 ամիս անց օրենքի ուժի մեջ կմտնի, ինչու ենք ընդունել, որովհետև ըստ էության այժմ Գյումրիում այդքան ծանրաբեռնվածություն չկա, որպեսզի մենք հրատապ կարգով այս օրենքի ուժի մեջ մտցնենք։ Այսքաններ փոփոխությունները առաջինից երկրորդ ընթերցում, շնորհակալություն։ Շնորհակալություն, պատգամավորները գրավոր առաջարկներ չեն ներկայացրել, հարցեր չեն լինելու, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։